բարի եմ, շատ։ Մասնակցելու եք խորհրդարանական ընտրություններին։ Օ, ես ոչ մի բան։ Նայում եմ էլի։ Ինչու կարևոր չեք համարում ձեր քվեն։ Նոր եմ եկել, չգիտեմ, հələ նոր եմ եկել։ Քիչ անց այստեղ Փաշինյանն է գալու։ Դեպորտ են արել, եկել եմ ես 4 Ռուսաստանից։ Բելարուսիայից։ Այնտեղ մշտական բնակություն ունեիք։ Չէ, չունեինք, այդ դրա համար հեռացել ենք։ Արև ախպեր։ Փաշինյանն է քիչ անց գալու, իրեն ասելիքներ ունեք։ Չէ, ոչ մի բան։ Ես ասեմ մի հատ գյուղում բաղրին սարքի հետ կան բան։ Իմ նման այնքան մարդիկ կան, որ բաղնեսը կա, շուշեն, ակոշկեկը չկա։ Այդքան բան եմ, ուզում որ Գոհ եք իրենից, իր կառավարությունից։ Ես ստեղ չեմ ապրել, 31 տարի չեմ եղել ստեղ, նոր եմ եկել։ Մի շապ 6 օր կլինի։ Իսկ իրեն խոսույթին ինչպես եք վերաբերվում։ Օրինակ, երեկ գոռում էր, ասում էր լակոտներ, համբալներ, պատասխան եք տալու։ Դե բաներ չի կարելի առաջին, երկրորդն էլ չգիտեմ ում հետ ոնց, բայց համաշխարհային չի կարելի։ Ես դենց եմ հասկանում։ Նախորդ անգամ Սուրեն Պապիկյանը ասում էր, եթե փորձեն խոչընդոտեն մեր քարոզարշավին, իրենց վրայով անցնելու ենք։ Հա, ոնց կարող է։ Չէ, քուրիկ ջան, գնա ուրիշ հարց տես։ Ասում է Կալուգացի Սամոն պետք է պատասխան տա։ Երազելու են Հայաստանից փախնեն, չեն կարողանալու։ Չգիտեմ ես, ոնց կարա տենց լինի։ Ամեկները գործերով են, ամեկները շահերով են։ Այդքան բան երեք։